Այսօր, երբ որ սաղ աշխարհը Ռուսաստանին համարել է չարիք, Ուկրաինային աջակցումը գրեթե պատերազմում է, սառը պատերազմից ավելի առարկայական է, ճիշտ է, տակ պատերազմի չի եղել պրամո բախում, բայց հաստատ որ սառը պատերազմի ամենաուժեղ դրսևորումն է Ուկրաինայում տեղի ունենում ընդդեմ Ռուսաստանի, ու Ղարաբաղցի գնացել են կամ հայաստանցի ասեն, այդքան ասենք մագին, որ այդ տերորիստ երկրին մանդատ տա, ու ես ձեզ ասեմ, ես համոզված եմ, իրանք դա լավ հասկանում են, բայց քանի որ արժի համակարգից բարոյազուրկ են, ասիկա արժեքներ բարոյական արժի համակարգ չունեն, իրանք ռուսական կագեբեի հավաքագրված գործակալներ են դեռ վաղուց, ու այդ մարդիկ գիտակցում են, որ քանի որ իզա ռուսներն էլ ասեն, այդ ու համաշխարհային պատերազմ, աշխարհը ով է տիրելու, այս կռիվը դրաման եմ ասում, գեոպոլիտիկան է, որ հայերը չեն հասկանում, իրանք ասեն, բդի բոլոր գործակալներին, ասենք իրենք Մյունխենում ենթարենք ռուսները ունեն հատուկ ծառայության գործակալը, ասենք Ամերիկայում ունեն, Իտալիայում ունեն, ասենք բոլոր տեղերին ունեն, ոնց որ նրանք, չէ՞, իրենք այդ ձեր բոլոր գործակալներին ասել են կենացում ահու կռիվա, ընդդեմ ազատ աշխարհի, ասենք իրենք չեն ասում ազատ, ասում են ընդդեմ արևմուտքի կենացում ահու կռիվա, պետքա միջև էլ չկռվենք, հիմա որ ասենք օրինակ եկել էր Գերմանիան Մոսկվայի տակ էր հասել, հո սովետական պատերազմողները չեն ասում, էլ ձև չկա կայնի հանձնվենք, կենացում ահու կռիվա, կռվեցին, կրեցին, գերմանացիք էլ միջև Բեռլինի փողոցներում կռիվ էին անում, չէին ասում, դե արդեն կռվել ենք, այդանք անցնենք ծախենք մեր հայրենիքը կամ մեր պետությանը, չէ, կռվում էին միջև վերջ, հիմա ռուսները տենց են նայում, որ կենացում ահու կռիվը արևմուտքում բոլոր իրանց զենքերի մեթոդոլոգիան, որը թույլատրել է այսօր օգտագործելու, պետքա ուժի մեջ դնել մանավանդ գործակալական ցանցերը, հիմա Ղարաբաղում Արայիկ Հարությունյանը կամ այդ Դավիթ Բաբայանը, բան, ռուսական կայսրության շահերն են սպասարկում, երբ որ գնում են Եվրոպա, ասում են Ռուսաստանին մանդատ տվեք, բայց Ռուսաստանը տեղ ոչ միայն փորձում է իր կռիվը տալ իր գործակալների միջոցով, այլև Ալիևը նա բան է պայմանավորվել, ասել է արխային մտի շոշը փագի ես արային արա, Ալիևը ասում է ախպեր, Ամերիկան չի թողում, Ֆրանսիան չի թողում, բայց այդ մոմենտը ոնց ենք անում, ասում է քո գործը չի, ես նենց կանեմ, իրենք չեն խառնվի, ասում է ոնց կանես, ասում է քեզ ինչ, հիմա ես ինքը հայերին ասել է, գնացեք Ֆրանսիա, Ամերիկա, ասեք, որ միջազգային զորք չենք ուզում, ուզում ենք ռուսի զորքը, Ալևին ասել է արխային, ես նենց բանկ ասեմ, այդան ասեմ, որ դրանք չեն անի, աշ կփագեն այլևս, հիմա սա ինչի համար եմ ասում, իրականում ոչ թե սրանք ասում են, որ մենք ուզում ենք ռուսական զորքին մանդատ տալ, այն հույսով, որ ռուսը մեր մշակութային կամ չգիտեմ պատմական կապերով է, այլ իրանք հատուկ ասում են, որ աջակցություն արևմուտքից չստանան, արևմուտքը բնականաբար չի օգնելու, այդ մանդատը չի տալու, ու ռուսները արխային Ալիևի հետ կիսեն, թե կլի Սյունիքի միջանցքը, թե մյուսը, այս է, որ եթե արժի համակարգ ունենային քաղաքական գործիչները, կհասկանային նրանց արարքը ինչի համար է, ոչ թե ու ժողովրդն էլ ասում, դե հա, դե ռուսների վրա ինք հույս դրող, դե Ամերիկան եսիմ գկա, չի գա, բան, տենց չի, Ռուսաստանը հատուկ նենց է անում, որ մենք արևմուտքում չունենանք դաշնակից, որ ինքը անպատժելիորեն արուծախի ենթարկի Հայաստանը։